ասեն, մուտքը սարքեցինք, արդեն տրավերտին այն մուտքը մեր ուժերով սարքեցինք, որ մայր դպրոցից անվտանգ կարող ենք մտնել։ Այս նստարանները կան, առանձին տեղեր կարող ենք այն բանի փայտի սեղաններ դնել, փոքր հարմար, որ հետո անգամ մնա, որ մարդիկ երեխաները բան ուզենան, ինչ-որ բան խաղան, քարկը պիտի սկսած, վերջացրած ուրիշ բան չէ, այդ կարողանան անել։ Բրդու ճուտել եւ այլն, ամեն ինչ։